Ես կարծում եմ, որ ամենաօպտիմալ ճանապարհը կլինի այն, որ Թուրքիան հասկանա, որ նախապայմաններով հնարավոր չի առաջ գնալ եւ կարծես թե դրա նախանշանները կան։ Նախանշանները կան, որ Թուրքիան այդ մի քանի նախապայման որ դրել էր, հիմա մեկն է դարձրել, մենակ որ պիտի պահեմ հայ-ադրբեջանական պայմանագիրը ստորագրվի, նոր դրանից հետո սկսեն գործընթացը Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման։ Այնպես որ ես կարծում եմ, որ ներկա փուլում իսկապես որոշակի առաջընթաց կա հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Իհարկե դա Թուրքիայի անելիքն է։ Թուրքիան պետք է որոշի, որովհետև Հայաստանը միշտ էլի կողմ է եղել Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Եվ կարծես հռետորաբանությունը փոխվում է Թուրքիայի, թուրքական կողմից, ավելի իրատես է դառնում։